հարցումը։ Հոսակցեմ, դիրկային փոփոխությունների կան, երեք նախագահ հայտարարեց, որ որոշ դիրքեր են կորցրել, այսօր առավոտյան տեղեկություն հայտնվեց, որ որոշ դիրքեր հետ են վերցրել, այս առումով այս պայծառությամբ ինչ զարգացում կա։ Նու դիրքային փոփոխություններ բնականաբար եղել է, որոշակի դիրքային խորությամբ գիշերվա ընթացքում տեղ ունեցել համարմարտեր գիշերային պայմաններում, որոշ հատվածներում վերականգնվել է, քիչ առաջ ես նշեցի, որ համազորային մարտի ժամանակակից օգտագործելով այսօրվա ունեցած արդիսպառազինությունը դինամիկան անընդհատ աճում է եւ ժամ առ ժամ փոփոխություն է տեղի ունենում օպերատիվ մարտավարական իրավիճակում։ Ադրբեջանական գեներալի Երևանի հավաքած ներեկությունը որքանով է հավաստի։ Այս պահի դրությամբ կոնկրետ հավաստի տվյալներ մեր պաշտպանության բանակում չկան։ Դա ընդհանրապես ենթադրություն է եւ եզրահանգումներ է։